Մոլորակի գլխավոր մենամարտը Էդգար Սողոմոնյանը վերջին անգամ Նյու Յորքում կպաշտպանի գերծանր քաշային կարգի ECF-ի աշխարհի առաջնության տիտղոսը մենամարտելով Ջոն Հարիսի հետ։ Հոկտեմբերի 19-ին Նյու Յորքում կմենամարտեն Հայաստանի եւ Միացյալ Նահանգների ներկայացուցիչները։ Ընդհանրապես մեկ շաբաթից պարզ կլինի, թե ով է Նյու Յորքի ամենաուժեղ մարզիկը։ Սողոմոնյանն ընդդեմ Հարիսի տարվա լավագույն մենամարտը արչևում է։ Ջոն, հոկտեմբերի 19-ին ոտերը ջարդելու եմ, այդ պասը շապը լխելու համար, այդ ֆուտսան։ Հովանավորներ, եթե ունեցել եք ավտովթար, ապա ձեր մեքենայի վերանորոգումը վստահեք My Collision Center-ի։ Եթե ունեցել եք ավտովթար, ապա դիմեք My Collision Center ընկերություն զանգահարելով հետևյալ հեռախոսահամարին։ Վստահեք ձեր մեքենայի վերանորոգումը My Collision Center-ի։ Ընկերության մասնագետները շտապ կմոտենան ձեզ և հաշված օրերի ընթացքում կվերանորոգեն ձեր մեքենան։ My Collision Center-ը ունի հատուկ առաջարկներ Կալիֆոռնիայում բնակվող հայ մարզիկների համար։ My Collision Center, մենք գնահատում ենք ձեր ժամանակը։ Trying out the boy, oh, but fuck it, I'm staying on. Oh, keep on sending me slaps to go crazy on 40. Keep saying it's time to be paid. It was on capo, got plans, but we'll say that for later on. Hush, you keep saying they know that they played it wrong. Katie just text me to know. Damn, me, I'm expressing. Get shot, way less in here. None of you pussies is blocking my blessings here.